Հանուն Հոր եւ Որդվո եւ Ոգվույն Սրբո ամեն։ Սիրելի ավադացյալներ, դոները անհատուկ արիտներն են, որոնք նպատակ ունին ժողովուրդը նախ Աստուծո մոտեցնելու եւ երկրորդ ընտանիքները իրարու մոտեցնելու։ Ասիկա ամենեն բարձ սահմանումն է դոներուն։ Բոլոր ժամանակներուն այսպես ճանցած ենք դոները։ Այսօր ավետարանի մեջ կգարտանք դոներուն մասին, թե ինչպես հրյա ժողովուրդը այդ տեսակ դոմը ուներ։ Եվ ամբողջ ժողովուրդը հավաքված դոնախմբության ընթացքին վստահաբար իրենց աղոթները Աստուծո գնձային եւ այս 2-3 օրվա վրա դարածվող աղոթներուն վերջին օրն էր, որ Հիսուս հայտարարություն մրավ ասելով ով որ ծարավ է թող ինձի գա, որովհետև ով որ ինձի կհավատա, ինչպես որ Սուրբ Գիրքը գսե, անոր սիրտեն գենսադու ճուրի կեդեր բիդի պխի։ Ինչպես ասի, բոլոր ժամանակներուն ժողովուրդը խանդավառություն ունեցած է դոներ ունենալով իրենց կյանքի մեջ։ Մենք ալ նույնն ենք։ Տեսեք, նոյեմբերին արդեն կսկսենք մտածել Քրիսմասի մասին։ Խանդավառություն մը կստեղծվի։ Կսկսենք ծրագիրներն էլ, թե ուր պիտի անցնենք, ինչպես պիտի անենք։ Եվ գամած այդ խանդավառությունը ավելի կմեծնա, կհասնի օրը, երբ ընտանիքներ կհավաքվին, հուսամ ոմանք եկեղեցի կերտան, եւ ի վերջո գարձեք այդ օրը երեկոյան, երբ ամեն բան վերջանալու վրա է, որոշ տխրություն կսկսենք զգալ, որովհետև այդ ամբողջ խանդավառությունը, որ մեզ է հասուս տոնին, արդեն իր ավարտին հասած է։ Հետևաբար, հավանաբար այդ պատճառով է, որ Հիսուս դոնին վերջին օրը ժողովուրդին գսե, ով որ ծարավ է, թող ինձի գա, որովհետև ինչպես մեր օրերուն վստահաբար նաև ժամանակին, մարդիկ երբ դաջար գերտային, եկեղեցի գերտային, դժբախտաբար ոչ բոլորը հետաքրքրված էին այնտեղի աղոթներու եւ հոգևոր կյանքի էությամբ։ Հավանաբար անոնք իրենց մտքի մեջ ունեին երթալ, բարեկամներ տեսնել, իրար հետ լավ ժամանակ անցնել։ Ասոնք բոլորը լավ են, բայց ասոնք հոգին բավարարություն չեն դար։ Եվ Հիսուս ահավասիկ այս վերջին օրվան ընթացքին կտեսնե թե ժողովուրդը հոգևոր ծարավի մեջ է։ Եվ անոնց կսե, ով որ ծարավ է, թող ինձի գա։ Հիսուսը կործած է ճուրին եւ կեդերուն օրինակը։ Այս օրինակը հասկանալու համար սիրելիներ պետք է փորձենք մտածել ինչպես այդ օրվա ժողովուրդը կմտածեր։ Անոնք, որոնք պատմությունը սերտած են, գիտեն, որ քաղաքագործությունը, civilization-ը սկսած է այնտեղ, ուր որ ճուր եղած է։ Ճուրը եղած է կյանքի կենտրոնը։ Եթե ճուր գա, կնշանակի թե այնտեղ կարելի է հող օգտագործել եւ կյանք ստեղծել։ Հիսուս այս կյանքի ամենեն կարևոր նյութը, ճուրը մեզի գուտա այս անգամ մեր հոգևոր կյանքին համար։ Մեր հոգևոր կյանքը սիրելիներ շատ թյուրին գրնանք նմանցնել քեդին եւ ճուրին։ Եվ ես ցեզի օրինակ մը պիտի դամ առնված եկեղեցվո հայրերու կյանքեն։ Ասկի առաջ հավանաբար այս եկեղեցու մեջ կործածած եմ այս օրինակը, բայց անգամը եւս պիտի գրտնեմ։ Գբատնվի թե մեկը երիտասարդ երբ կուզեր վանք երթալ եւ եկեղեցական դառնալ, իր մեծավորը կսկսի հետը աշխատել։ Եվ աշխատանքը բարձ ընթացք մներ։ Մեծավոր օրը գսե այս նոր աշակերտին երկու թույլ կդիր եւ անոնց մեջ
չուր լեցուր։ Աշակերտը կհետևի, չուր գլեցնե երկու թույլերում մեջ։ Հաջորդ օրը մեծավորը գսե, մեկ հատը բարբե, նորեն լեցուր, մույսը ցկե եղածին պես։ Աշակերտը կհետևի իր մեծավորին։ Եվ այսպես 30 օրեր մեկ թույլը կբարբվի նորեն գլեցվի, իսկ մյուսը կմնա եղածին պես։ 30-րդ օրը մեծավորը եւ աշակերտը կերտան միասնապար տեսնելու համար, թե ինչ է վիճակը այս ճուրերուն։ Այն ճուրը, որ ամեն օր բարբված եւ նորեն լեցված էր, մաքուր վիճակի մեջ էր։ Իսկ այն ճուրը, որ 30 օրեր նույն վիճակի մեջ մնացած էին, անոր մեջ կային դերևներ, խոդեր, ցեղ, փոշի եւ ամեն տեսակի աղտոտություն։ Այս օրինակը մեզ կսորվեցնե, թե մեր կյանքի մեջ մեր հավատքը պետք է ապրենք։ Եվ ահա ճիշտ այսօր համար է, որ Հիսուս կսե կյանքի կեդեր պիտի հոսեցնեմ ձեզ մե։ Այսինքն կեդեր, որ ճուր պիտի դա եւ միշտ մեզի պիտի նորոգե։ Սիրելի հավատացյալներ, մեր կյանքի մեջ մենք հոգևոր ծարավ ունենք։ Եվ երբեմն չենք նկատել, որ այդ հոգևոր ծարավ ունենք։ Եվ ահա այսօր համար է, որ Հիսուս մեզի ավետարանի ջամփով կկանչե ըսելու ով որ ծարավ է, թող ինձի կա։ Գաբրինք այնպիսի միջավայրի մեջ, ուր մեր 4 կողմը մարդիկ կան, որոնք մեզի գնային, մեզ մե ուղղություն կուզեն, մեզ մե գարձիկներ կուզեն, եւ մենք պատասխանատու ենք անոնց հոգևոր կյանքին։ Հիսուս կսե ով որ ինձի կհավատա, իր մե կյանքի կեդեր պիտի բխին։ Մենք ալ պիտի դառնանք այն կորձիկները Աստծո ցերկերու մեջ, որ մեր չորստին, մեր շրջանագին հոգևոր գրթություն պիտի տանք։ Երթանք Հիսուսին, առնենք արմե հոգևոր կյանքի ճուրը եւ հոգևոր սնունդ տանք մեր չորստիներուն։ Dear brothers and sisters, I am a father of 2 children. And as a parent, sometimes I am concerned about what are the things that I need to give to my children. I think all parents are concerned. And one of the roles that we assume as parents, we call ourselves providers. We provide for their immediate needs, clothing, food, education. And sometimes we are concerned about their future. We think about a college fund. We think about saving some money to buy them a nice car when they grow up. These are all good things that all parents should be doing. There are people here who are godparents. They are concerned about what kind of support they need to provide for their godchildren. We have grandparents here who assume almost the same role. Today, however, we read in the epistle of St. Paul about a different kind of a relationship. Paul is writing to one of his disciples, to Titus. Titus was a young fellow who was becoming a leader in the community. And Paul is encouraging him. He's giving him all kinds of advice. But in his letter, we find something very touchy. He writes, "To Titus, my true son in our common faith, grace and peace from God, the Father, and Jesus Christ, our Savior." Paul is giving a blessing, or rather, Paul is asking God to give his disciple a blessing, a special blessing. Paul is asking so that his disciple will receive grace and peace. If we try to define, grace is a free gift. We don't do anything to deserve it. But yet God gives that grace, that gift to us. Grace could be the gift of faith.
A grace could be all the good things that we can have in our lives. Peace is the inner serenity that we experience when we encounter God in our lives. And when we have grace and peace in our lives, no matter what kind of hardships we face in our journey, we will be able to conquer them. Sometimes we forget those two elements. We try to give our children everything that they want, but we fail to give them the things that they need. And the relationship with God is the most important thing. I don't care what kind of cars they drive. I don't care about where they live. But if they do not have the inner peace, everything else could be hell around them. Next week, we will start our journey of Lent, which will lead us to encounter our risen Lord on Easter. Today is the perfect opportunity for us to think about those two words, grace and peace. Do we have them in our lives? Have we asked God to give grace and peace to the ones that we love in our lives? Today is the time to start that journey of experiencing God's grace and God's peace in our lives. May God bless you now and forever.